Ornial der mer Jesus Christos. Amen. Հայր մեր, որ հերքինս ես, սուրբ եղիցի անուն քո, եկեսցե արքայություն քո, եղիցին կամք քո, որպես հերքինս եւ հերկրի, ըսհաց մեր հանապազորդ, տուր մեզ այսօր, եւ թող մեզ սպարտիս մեր, որպես եւ մեկ թողում մերոց սպարտապանած, եւ մի տանիրս մեզի փորձություն, այլ փրկյազ մեզի չարեն, Զիքոյ արքայություն եւ զորություն եւ փառք հավիտյանս ամեն։ Ալելույա, ալելույա։ Աստված վրեժ խնդիր, Տեր Բարձր եղիր, որ երկիրը դատես, հատուցում տուր ամբարտավաններին։ Մինչև երբ Տեր, մինչև երբ մեղավորները պիտի պարծենան, հողորտալով անիրավություն բարբարեն։ Բարբարեն բոլոր նրանք, ովքեր անօրենություն են գործում։ Քո ժողովրդին, Տեր, ճնշեցին, և քո ժառանգությունը չարչարեցին։ Այրուն ու պանդխտին սպանեցին, որբերին կոտորեցին ու ասացին, Տերը դա չի տեսնում և Հակոբի աստվածը ուշադրություն չի դարձնում։ Ուշքի եկեք, ժողովրդի անզգամներ ու անմիտներ, մինչև երբ պիտի չմբռնեք, միթե ականջ ստեղծողը ինքը չի լսի, կամ աչ ստեղծողն ինքը չի տեսնի։ Ազգերին խրատողը ու մարդուն գիտություն ուսուցանողը միթե չի հանդիմանի։ Տերը գիտե մարդկանց խորհուրդները, որոնք ունայն են։ Երանի այն մարդուն, որին խրատում ես դու, Տեր, և օրենքները նրան սովորեցնում։ Դու նրան հանդարտեցնում ես չար օրերին, մինչև որ մեղավորի համար խոր փոս փորվի։ Տերը չի մերժի իր ժողովրդին, Եվ իր ժառանգությունը չի անտեսի, մինչև որ դատաստանն արդար դառնա, և բոլոր նրանք, որ սրտով ուղիղ են, ընդունեն այն։ Տերը եղավ իմ ապավենը, իմ հույսի օգնական աստվածը։ Տերը նրանց պիտի հատուցի իրենց անօրենության համեմատ։ Իրենց չարության համեմատ պիտի կործանի նրանց Տեր աստվածը մեր։ Ի խորոց սրտի խոսք ընդ Աստուծո, հիշիր Տեր գթաց և արդարասեր, Աստված ճշմարիտ, նա իր վերստին քո ստեղծածին, ու մի մոռացիր, որ իր բնությամբ սխալական է մարդը մշտապես, և դու ես միայն օտար խավարի ու մոլորության, զննիր ինձ դարձյալ, տես ալեխրով արյան հորձանքն իմ, որ տարածվում է երակներիս մեջ ամեն ուղությամբ։ Մոտեցիր դու ինձ բժշկի նման, չէ որ ես մարդ եմ, ով անգոյատես, որը ստեղծված է քո վկայությամբ, Թերի խակամիտ, և որպես մի մարդ երկրածին մարմին մի մահկանացու, ես էլ չեմ կարող մնացած լինել անսխալական, անգայթ, անխոտոր, ուստի ավելի ճիշտ է ընդունել ինձ էլ մեղապարտ, քան սուտ համարել ասացները քո, քանզի արդարև դու ինքդ էլ գիտես, որ արարածը չար է էությամբ, որ բնածին է չարությունը մեր, և անփոփոխ են խորհուրդները մեր հավիտենապես, ըստ հոգեհանճար իմաստունի կանխազեկույց առակի, թեթևացրու սաստկությունն այն տանջանքների, որոնք պատրաստված սպասում են ինձ գեհենի որդուս, հավիտենական մահվան համար զարդ դարձնելու ընդմիշտ։ Վերացրու մեջտեղից մեղքերս ամոթալի, որոնք պահված են վերջին ատյանին հայտնի դառնալու թշվառականիս որպես նախատիկ։ Ընծայիր խրատդ խաղարարար, նախապարքև քո ողորմությամբ, որպեսզի ահեղ
անտանելիներն իմ մտքի առաջ չպատկերանան, կենարար զղջման փոխարեն, անհույս ապշության առաջ, կանգնեցնելով ու շփոթ պատճառելով ինձ. Դատաստանը նահավոր և դատավորն անկաշար և անխափելի, սոսկալի ամոթն ու կշտամբանքը դաժան, հանդիմանությունն ախուսափելի, տագնապ նան ճողոպրելի, պակուցումն անխրախուսելի, դողում նան բերչանալի, լացն ան սփոփելի, ատամնակրճտում նան բժշկելի, ապականությունն անողջանալի, սարսափելի նզովք նաստվածային խոսքիդ, ուր չկա ոչ գութ, ոչ ողորմություն. Ահա երկինքն այն ժամանակ պիտի գալարվի, և խոլ դղրդյունով երկիրն իր հատակով խրովահույս ծովի ահագնակուտակ կոհակների պես, փախչում է նախ խուճապահար, ապա դեմընթաց խուժումով բախվում, երկու կողմերից էլ խափանում են ընթացքը միմյանց, հողազանգվածը իր հայտնատարած ամբողջ թանձրությամբ հիմքից սասանված պիտի ավերվի, ընդերքի խորքի ուժգին բախումից աղեղաթնդյուն, կհաղթվեն լեռները և հրդերվելով կհալվեն ժայռերն ու տարերքները ամեն գոյության, երկինքը այլայլված կընդունի իր տեսքը անեղծալի, արարածներ իրենց տարերքով փոխված կստանան մի նոր կերպարանք, ասպարես կգան գործերը ծածուկ, հայտնի կդառնան մեր կրքերն անտես, մեր վարքն ու կենցաղն ու ներքին հույզերը ողջ, պարս կընկարկվեն մեր մարմնի վրա, երկնքի թագավոր նատյան կնստի հատուցման վճիռն իր ձեռքում պատրաստ, ուստի և ահա վայ ինձ յոթն անգամ կրկին եղկության, չափով ու կշռով այս նույն համրանքի, որը թվերի անբավություն է պարփակում իր մեջ, ողբալի հոգիս ինչ պիտի անեմ այդ ահեղ օրվա վտանգի պահին, որի նախապես հիշելն ավելի սարսափ է ազդում, քան հանդիպումը, ոմն մարգարե պատկերում է մեզ առակավոր այս օրինակով, ասենք փախչում է մեկը առյուծից և պատահում է նրան արջը, փախչում է արջից ու մտնում է տուն, ձեռքը հենում է պատերից մեկին և հանկարծ նրան խայթում է մի օձ, ապա ասում է առավելապես սաստկացնելով տեսիլն այդ ահավոր. Իրոք խավար է տիրոջ օրը մեծ, օր խավարի, մութի, օր ամպի ու մառախուղի, երբ որ կենակից պահապան հրեշտակ ոստիկանը հզոր անաչարորեն ամբաստանի և իր արդարադատ վճիրը արձակի հատուցող նահեղ, թագավորի սպասավորները այժմ անխնայորեն պիտի խուճապեն, ոմանց կյանքի հրավիրելով և ոմանց դատապարտելով ամոթի, ոմանց կընդունեն ծիծաղկոտ, ժպտերես, իսկ ինձ ահարկու ու քստնելի երես ցույց տալով, ոմանց կխնայեն լուսազարդ պսակներ և այլոց կգուժեն չարամաղ կորուստ, արդարներն այնտեղ կլսեն միայն ավետիքի ձայն, իսկ ես բոթն ահեղ անվերջ վշտերիս, մինչդեռ բարիների նկատմամբ մահվան հաղթանակն այժմ անդարձ կմեռնի ինձ չարագործիս համար, կշարունակվի մնալ տևական, դրան բախումը կդառնա իզուր, քանի որ անցած կլինի արդեն ժամը գթության, երբ բացվեն գրքերը զարմանահրաշ, որոնք ճշգրիտ արտացոլումն են մինչև այդ ծածկված մարդկային ամբողջ վարք ու բնության, երկրում կատարված բոլոր գործերի, որի համար և գոյություն առան էակներն համայն, ամեն մեկին հենց իր մարմնին իսկույն ստուկ անթերի գրությամբ պիտի հայտնված երևան, կպատկերանան մեր աչքի առաջ երկրավոր մտքի իմացության դեմ փակված ու կնքված խորությունները անճար անպատում, այստեղ է որ ողբ ու արտասուքով
գնվում է երկինքը, իսկ այնտեղ նրանք կար համարվեն ու կմերժվեն որպես ուշացած ունայնություններ։ Այստեղից նախորոք ի վեր չարակված հեծեցանքներն ու հարաչանքները այլևս լսելի չեն լինի այնտեղ։ Ողորմությունն ու նվիրումներն այն, որ սերմանված են կծծությամբ, երբեք լուսափայլ վարմամբ ճամփա չեն բանա։ Այնտեղ տապանը նախահանցավորների և կտակարանը տիրանենգների նշան նահավոր, ներկաներից դեմ հանդես գալով բարձրացած պիտի մեծաբարբար ու խիստ դատախազեն։ Աննույն սոսկալի հրապարակում մեկը հայրենի հաղորդության ուխտը, մեկն էլ անտեսների վկայության խորանը, մյուսը Սուրբ Արյունը մեծագործ Աստուծո, որպես անխնա և իրավացի անբաստանողներ, իմ առաջ պիտի տարածեն։ Բոլոր տանջանքներն այն զանազանակեր, որոնք հենց ինքս եմ անձամբ այստեղ պատրաստել։ Հուսակտուրս էլ ինչպես գտնեմ մխիթարություն։ Զիեթե նույնիսկ լուսեղեն զորքերն արդարների հետ, որ փառավորված են երանությամբ, սարսում են դողով, չեն համարձակվում նայել ահավոր տեսարաններին մեծ դատաստանի, հապա ես եղկելիս ավանդակորույս, սատակման որդիս, ինչ պիտի անեմ։ Ես, որ ոչ միայն չեմ արժանանա սակազարդման, այլև պատուհասն իմ պիտի լինի անտանելի, իսկ կորուստս անսպար։ Բայց դու շտապիր ամենապարքև, անճարժ զորություն, փրկարար ձեռքդ երկարելու ինձ, կորստյան մատնված գերուս, որպեսի քեզնով օգնություն գտած, կրկին ետ դառնամ դժողքի դռնից, և պատրաստվելով կատարելապես, պատիժներից զերծ մնամ անվտանգ, թող որ այստեղից աչկերով մտքիս, տեսնելով գալիք դիպվածները ողջ, բավականանամ լոկ տագնապահույս արհավիկների լուրը լսելով, տարապանքներից քո բարի կամքով փրկված ազատվեմ և առյուսների կորյուններին այն չմատնվեմ հանկարծ, որոնք ուզում են խլել ինձ քեզնից որպես կերակուր, որպեսի խժրեն գազանային ժանիքներով, որպեսի լցնելով որովայնը մահվան, այստեղ պարարյալիս քաշքշեն, ուղալեն այնտեղ, ուր պահվում են միշտ մնացորդները անհատ մթերքի, հավիտենապես լափելու համար։ Քանզի դու միայն կարող ես կորզել այդ մահվան ժանիքներից և առաջնորդել դեպի անանց կյանք ու երանություն, միակ ապավեն լույսի թագավոր, Տեր Հիսուս Քրիստոս, օրնաբանյալդ հավիտյանս, ամեն։